Sim, bolha do Mario Blog. Mas eu estava vídeo ali numa unboxing de vídeo. Mentira do bar norte agravira ali que encerra me zanga que vou participar de torneio se taga hortonera e evdir like knetting. Aí sou me pouco só também que ele de prato estou. Hartnick ri. Asta, այսօր դպրոցական օրերի նախավերջին օրն է, այսինքն շուտով լինում է ձմեռային արձակուրդները, և մենք այսօր նորմալ դաս չենք արել, համարյա դաս չենք արել, ու ես այսօր խաղացել եմ գաղտնի Սանտա, ովքեր չգիտեն ինչ է գաղտնի Սանտան, հիմա բացատրեմ։ Ուրեմն, մենք քաշում ենք ոմն 1-ի անունը, այսինքն հավաքում ենք մեր բոլոր երեխաների անունները, գցում մի պարկի մեջ, ապա քաշում հերթով ամեն մեկս մեկ թուղթ և մեզ ընկնում է մեկ անուն, այսինքն մենք այդ անձին, այդ մեկ մարդուն պետք է նվիրենք ինչ-որ նվեր, ինչ-որ բան պետք է նվիրենք։ Երբ գալիս է գաղտնի Սանտա խաղալու օրը, մենք մեր նվերները հանձնում ենք այն մարդուն, ում մենք քաշել ենք պարկի մեջ, միջից այդ մարդու անունն ենք քաշել, նվիրում ենք նրան, իսկ ձեզ նվիրում է ինչ-որ մեկը, բայց ոչ նա, այսքան կարող է նայել նվիրել, բայց դեն արդեն դա դուք չէ, մենք չենք որոշում։ Ուրեմն, այսօր ես քաշել էի իմեր դասանի Սարոին, Սարի բեկին, ինչ չի սիրում, որ իրան ասում ենք Սարի բեկ, նրա համար ասում ենք իրան Սարո, Սարոին, ու ես իրան նվիրել էի գրիչ, կողնացույց և բրուլյոկ, եթե դուր եկել քեզ Սարո, ամպեմեն պլյուս դիր իմանում էլի, ու այսօր ինձ էլ են նվիրել, ինձ նվիրել է մեր դասանի Գոհարիկը, այսպիսի տոպրակով, ես ճիշտ է, ես տեսել եմ ինչ կա մեջը, բայց դե որոշեցի ձեզ համար էլ նկարեմ։ Դե ինչ գնացի կապոքսիկի։ Լավ, եկեք արդեն բացենք, ուրեմն ամենասկզբում մենք տեսնենք բացվել է։ Սան է, ինքը գեղեցիկ, այսպես ռոզվի տուփով սաներ է, սաները, ինչպես ասացի, սկզբում ենք, ես ցույց տամ, սենց սաները ինքը, մեկ, սովորական, ինքը սենց սաները, հետևում սենց քայքն, սները, սները, սես ձեն սիրում, ոկե, սենց թնենք, հետո ես կտեղավորդով ինքը դրվար է տեղվում, ու ստեղ կա շտներ, լիպստիկ, բայց ինքը վազելինի նման է, ուղակի գույն տված և փայլիկներով, վրան գրած է Lip Oil, ովքեր չգիտեն թարգմանաբար, ուղիղ թարգմանաբար, ես նշանակում է շուրթերի յուղ, ուտենց ինչ-որ բանա, նեսեք, այս ենց ռոզվի, ինգեք փորձենք, տեսնենք իր ձևը, իր արդյունքը, ոնց որ մի փոքրի գույն է տալիս, հա, բայց, գիտեմ, բայց նորմալ է, շնորհակալություն նվերների համար, Գոհարիկ, ես տուփով կդնեմ, հետո ես կտեղավորեմ իրեն իմ սենյակում, իսկ հիմա եկեք խոսենք իմ նվերների մասին, իրականում շատ ուրախ եմ և շնորհակալություն եմ հայտնում Գոհարիկին, որտև ինձ դուր եկավ իր նվիրած նվերները, ճիշտ է, մենք իրար հետ վիճում ենք, չգիտեմ, իրարից ուժեղ նեղանում ենք, չգիտեմ, երեկ օր իրար հետ չենք խոսում, բայց վերջում մենք իրար շատ ջերմ ենք ընդունում, որովհետև երևի մենք իրար շատ ենք սիրում, ճիշտ է, չեմ կարող ասել մոտիկ ընկերուհիներ ենք, բայց դաս ընկերուհիներ ենք, ես Գոհարիկին ճանաչում եմ արդեն երևի 2-3 տարեկանից, քանի որ նա ապրում էր իմ տատիկի շենքում, ապրում էր չէ, նա ապրում է իմ տատիկի շենքում և մենք այդտեղից միմյանց հետ ծանոթ ենք և այնպես հաստացվել, որ մենք ընկել ենք նույն դասարաններ, շատ ուրախ եմ այդ հարցում, որ գոնե ունեմ մոտիկ մարդ իմ դասարանում, բայց դա իհարկե այդքան մոտիկ չենք իրար հետ, ինչքան որ փոքրիկ ժամանակ, բայց դա կարևորը մենք իրար հետ ընկերություն անում ենք, շատ ուրախ եմ, որ ունեմ իր նման ընկերուհի, շատ եմ սիրում իրեն,
գիտեմ ինչ ասեմ, թե ինչ կարճի կար սա ասացի, ինքը շատ լավ ընկերուհի է, շատ լավ աղջիկ է, գեղեցկուհի է իսկական։ Ու ուրիշ խոսքեր չունեմ։ Շատ շնորհակալություն, նվերդ ինձ դուր է եկել, դու շատ, գիտեմ գոհարի կնայես ես վիդեոս թե չէ, բայց ես քեզ ասում եմ, որ դու շատ ճաշակով աղջիկ ես, քանի որ գեղեցիկ բաներ ես ընտրել, ու չգիտեմ, ես իրեն ասել եմ իմ սիրած գույնը թե ոչ, եկամ ես սիրում եմ երեք գույն, ամենաշատը, իրկ բոլոր գույններնը սիրում եմ, բայց ամենաշատը սիրում եմ երեք գույն, սև, սպիտակ և վարդագույն, իսկ ես ուզում եմ սև ռոզվի, բայց կասեմ վարդագույն, ու ինքը, եթե ուշադիր լինենք, երկու իրն էլ, որ ինձ նվիրել է, վարդագույն է։ Ես գիտեմ իրեն ասել եմ, թե չէ, չեմ էլ հիշում, բայց եթե ասել եմ, ուրեմն մոլոդուց լավ էլ հիշողություն ունի, բայց եթե չեմ ասել, ուրեմն իմ ճաշակությունից։ Ինչքան հիշում եմ, ինքն էլ էր ինձ ասել, որ սիրում է վարդագույն գույնը, թե չէ ասել, չգիտեմ, չեմ հիշում արդեն էլ, բայց ամեն դեպքում շնորհակալություն, ընտրել ես այնպիսի իրեր, որոնք իմ սիրած գույներն են, գույնն է ավելի կոնկրետ, որտև երկուսն էլ վարդագույն են, անգամ այստեղ սպիտակ կա իրեն մեջ, սպիտակ էլ կա, սպիտակն էլ ընդրված երևի, ես ունեի մեկ սաներ, որի այս մեջտեղում սպիտակ չէր, այլ ուրիշ գույներ, ոնց որ արծաթագույններ, թե ինչ գույներ չեմ հիշում արդեն, բայց ամեն դեպքում ինձ դուր եկավ, ու ես սիրում եմ սաներախի, եմ ուզում նկարել, որ ես ինձ ունեմ, ոս ինձ, ես իրականում ասմանը շատ եմ սիրում, երբ արդեն հասկացել եք, դե ինչ, այսքանն էր վիդեոս, եթե ձեր դուր եկավ, դրեք լայքեր, չմոռանանք բաժանորդագրվել Արիկին, ծաղմել զանգակը, և կոմենտներ միթե դուր եկավ, նաև դրեք պլյուս, ու մտացեք հաջորդ ինչ վիդեո նկարեմ ձեզ համար, ու էլի գրեք. Կարող եք գրել և վլոգներ, և բլոգներ, և չելենջներ, թե կուզ, կարող եք ինձ չելենջների մտքեր տալ, ես անպայման ձեր միտքը կօգտագործեմ, դե ինչ բակապուկիներ, կանտիպենք հաջորդ վիդեոյում.